Ինչու են աղջիկների մեծամասնությունը նեղվում նույն հագուստը կրելուց։ Եկեք unboxing անենք իմ Մանգոյի պատվերը ու խոսենք այս մասին։ Եթե անկեղծ, ես չգիտեմ այդ հարցի պատասխանը, որովհետև ես ինքս հենց հիմա unboxing եմ անելու այն, ինչը նույնությամբ պատվիրել եմ, ինչը կրում է ընկերուհիս, եւ ես լրիվ նույնը պատվիրել եմ։ Իրականում մեր մեջ կամ առհասարակ իմ շրջապատի մեջ չեմ նկատել այդ խնդիրը, որովհետև չգիտեմ, ով ինձանից հարցնում է ինչ-որ բանի արտիկու կամ link կամ ինչ-որ շոր, որտեղից որ գնել եմ, ես մեծ սիրով պատասխանում եմ, որովհետև այդ ինձ համար նշանակում է, որ այդ մարդը ուղղակի իմ ճաշակին է ու կիսում է այն ճաշակը, որը որ ունեմ ես, ու չեմ գտնում խնդիր այդտեղ նույն հագուստը կրելու։ Բայց շատ դեպքեր լինում են, երբ ես նկատում եմ, որ աղջիկները շատ բուռն են արձագանքում այն փաստին, որ ինչ որ մեկը իրենցից հարցնում է, որտեղից են գնել այդ հագուստը կամ, չգիտեմ, նույնից է կրում։ Ես ընդհանրապես այդ հարցի շուրջ չեմ նեղվում, չգիտեմ ով ոնց է արձագանքում։ Սիրով ես միշտ, ինձ ճանաչողները կփաստեն, որ միշտ կիսվել եմ այն ինչը որտեղից եմ գնել եւ ինչ եմ, չի ստացվում։ Ինձ մոտ հայերեն խոսել չի ստացվում։ Եվ ինչ եմ պատվիրել։ Մի խոսքով, այս տաբատն է։ Հուսամ հագիստ կլինի։ Ես online shopping-ի սիրահար եմ, կյանքում ոչ մի խանութներում չեմ փորձում ու տենց չեմ հավանում։ Այս վերնաշապիկն է, նույն գույնի մեջ, նույն style-ի մեջ, բայց իրենք միասին չեն, եթե ինչ։ Ես այս հագուստը կրելու եմ ընկերուհուս հետ միասին, որովհետև ինքն էլ ունի լրիվ նույնից։ Իսկ դուք ձեր կարծիքները գրեք, թե ինչ եք նեղվում, որ ուրիշները ձեր շորերից են հագնում։